von der Zille. La parki, parki, parki. Modik parkiten antzuganan, no? Eriki, bura ez txaganatze. Ha? Stiri? Laik parkikorka. А то мы церкви. Джа, ничего, чего я нацы. Сионерс, давай же мать весна, на экцем дня на верстаце, и харсики кормить, скарцем, ерку, ерку, тареканера. Երկու տարի է արդեն չեմ օգտագործում, քանի որ տնից տուն ենք տեղափոխում, այդպես կարոպքով թողել եմ, չեմ հանել օգտագործելու եւ այսպես վրեն փոշի է նստել։ Հիմա քանդել եմ, լվան տեսնեմ կարող եմ գլուխ հանեմ ու երի նորից հավաքեմ։ Ինձ թվում է կարող եմ։ Այնպես որ մի հատ արագ մաքրեմ, հավաքեմ, տեսնենք կստացվի թե ոչ։ Ստարեցի աղջիկներ ջան, նայեք մաքրեցի։ Քանդեցի բոլորս, սյուն մաքրեցի եւ նորից հավաքեցի։ Այսպես եթե ունեք այս ձևի ժամացույց եւ չգիտեք ոնց մաքրեք, այս հետեւի հատվածը, այս տոտիկները շատ հեշտ բացվում են եւ փակվում են։ Մաքրում եք եւ շուշեն նորից տեղադրում եք վրեն։ Ես մագնիտները սառնարանի համար, մեկ, երկուս, եսը նորից սիրոն նվերել է, իրաց մնդի կապակցության բանովերը ստացիր մորաքրոջից, հորաքրոջից կներեք, ամուսնուս մորքուրի աղջիկն անվեր տվեմ։ Ասեք, որ շատ սիրուն է։ Այդպես, աղջիկներ ջան, հիմա ես երեկի շորերն եմ, նայեք, կապույտ, շալվար, կոստյում, շալվարին տաբատ եկա, չէ, ասում տաբատ, կոստյում, հայ ջան, այսպես սիրոն ժիլետ, մամա, ստորտ է մամա, ջեբերով, հայ ջան, ստորտ է մամա, գոլը ստուկ, ընդամենը երկու անգամ ահակ է, նայեք ինձ սիրունը, էլեգանտ, սիրուն շորերը, այսպես, այս սարոշկենը, վերնաշապիկը, որ էլ իրահակը չի լինում, Արսենս արդեն կհակնի, էլի արել ենք երկու տարեկան ժամանակ կարծեմ ես վերնաշապիկը, նայք ինձ սիրոնա պապուկ, այս իմ շորիկնա, որ մայրս է Հայաստանից ուղարկի, հիմա ձեզ ցույց կտամ, ես շորիկով նկարներ ունեմ, տեսեք ինձ սիրուն է, նայք, տեսեք ինձ սիրուն է, փայլը նայք, շատ սիրուն է, շատ երկար է, իսկ ես հատված է, եթե ասենք ունեն մեզ փոր, ես որ երիկով նոր էի արդեն երեկին ունեց է, ես շորը հակա, ընդհատպես չէ որ ես երեխայ եմ ունեցել, կամ ընդհատպես
երեխով եմ եղել, ահա, տեսեք, սիրունա, դա այս հատվածը ցիկ հավաքում է, ռեզինկա է այս կոմը, սիրում կապույտ, այդ ճիշտակադրը տենց կապույտ գույնը սիրուն ցույց չի տալիս, բայց ես շատ եմ սիրում ես շորիտը, ես էլ եսպես, ես ինձ պիտակ բլուսկինը, եսպես նուրբ սիրուն փափուկ մատերիալ, իսկ ես տղայիս մայկենա, տեսեք ինձ սիրունը, երկու տարեկաների կելի հարսիկնանով էր արե, ստեղ գրացած ձյամ ռաշցենիա, նրկ, վայ, մի խոսքով հրաշկ, մամը տոտել այդը, մամա, էրիկը տենա, դա, վայ, սիրունը, հալա, էկ չի կարգը, սեք սիրունն է, սեմ ուշկայան բողում, այս երեխաների համար գրեշկով սուպիկ ենք պատրաստում, ես արդեն կրծքամիսը նախապես եպել եմ, կտերտել եմ, լսրել եմ այստեղ, իրա բուլյոնով, սոկով, հյութով և գրեշկայա եպված, հիմա անց ենք ասնում բլենդերով, որպիսի ստանանք համասեր զանգված. Հայր հիմա կասեք ինչ է այսքան շատ սարկում, մենակ երեխաները չեն ուտում, մերիքներ լաղտում, մենք էլ են կողքից ոգտվում, ահա, պատրաստ է։ Առավոտ սիրուններս, մեր մոտ առավոտ ինչպես տեսնում եք անձրևոտ է, և ուզում եմ ձեզ ծույստամ, այսպես ես գրոխիքները գտրում եմ, որպսի շատ չբույովանա և այս տարկերից նույնպես ճողատով է, տեսեք մինց սիրունը։ Ասել ես մինց ծաղիքն է, տես բույովանում արդեն արմատները կողքիս դուրսակալի պետք համակրել։ Արդեն սրջել ենք, տեսնենք որ ինչպես կսկսվի և կվերջանա սիրուններս, մնացեք ինձ հետ։ Ճանը, տեսեք ճակատը ոնց է նախշ է, ինք դիան ճանկրել, այրեք հազիր եմ եղմուները կտրել, ճան, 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 այլ մամային, Արսեն, այլ մամային, ճան, ճան, մատիկը չի կարելի, հա, խոսում ես, հա, ճանը, Սերուն ես, մի հատ դուք այս գեղեցկությանը նայեք, անենց համով անուր անպայման փորձեք, հենց բաղադրատոմսով և կտեսնեք, թե ինչ ընտիրա ստացվում, նայեք, մնացել այս քանը, աննանը խանուց ձեկավ և հավատական սուրճա բերել, Սուրջ Հայաստանից, կարծեմ առաջի անգամ ենք ես սուրջի ծառնում, Սուրջ Հայաստանից, և ճան տեսեք ինչ լավ գործ եմ անում, մեղրով տորթ եմ թխում, ստեղ աննան վերմիշելով պլախանում, ստեղ կրեմնա պատրաստվում, ո սիրումներս, տեսեք մազերիս պակն է, սոր հրաշկ դիմակիմ դրե մազերի, նայք, և իհարկ եմ իր փոքր թեթևացրել եմ, արմատները մակշել եմ, այսպես,
Հիմա դիմակ եմ դնում դեմքի դիմակ, այս սև դիմակից հայվանուհուս համար։ Ձեզ եկա, ասում եմ, որ գամ ինձ էլ սև դիմակից կանես ասյալ, ես ես կանեմ, հիմա պատրաստում է, որ դիմակը դնեմ։ Ճիշտ նույն բաղադրատոմսն է, 6 սև ուգը, 1 լավ ճաշիկ տալ ժելատին և ջուր։ Գիտինք պտի բերկեն այն, այդ չգիտի, որ ես ասենց պրսնում եմ իրան։ Մարն է դիմակից, ինս կանս ասիք, չա դիմակը, որ չարան, տեսեք։ Հիմա ինքի շտակութա, շատ առակ եմ աշխատելու, որ հանկար չսարի։ Չի վարը, չէ է, այն ստակեղ մի կասես։ Չի վարը, Հատույնեց արդեն փորձել են այս դիմակը և շատ էին հավանել, շատ հեշ, շատ որոպով, Էրիկ ճան, լակամ ասվալ ես, որ իմ ձենը տսվի, ես իտակ կամ ասել, ես դեմ մակրը բարելողությունը, թե չէ, հա, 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 բետ ոշն չի գիտեմ, բետ հա, ես եմ պատ Բայց դրդեն չոր չի չորացը, ես ես գնեմ, որ թացը։ Նամա։ Թացը, թազնի վրազի։ Սավը մա։ Դոշ է։ Չէ, չէ ծրմրվան։ Ադի ծրմրվան։ Հա։ Սպասում ենք չորանա մի վրազի թացա։ Եմ ինչև էտ ընթացքում մի ատքով է կխմենք, ինչև չորանա։ Հեմ չեմ։ Կնա մի ատքով է դնեմ կամ։ Այո, ասի չեմ։ Մենք արդեն ձիկ բրնվի մեն ճան։ Մարիայիտ բրնվի։ Ոյ, ոյ։ Ես կեսկությունը զողերա պահանջում։ Ոյ մողմաքի ասվատ ուժը զողերա պահանջում։ Դեսեք ինձ սիրում պլիոնկայա, շատ ապուղատնի։ Ոյ բրձիք ես մերս մասկատում։ Հա, կա ասվերսնես։ Մազեսը չի կոպը մազ պոկրում ապը։ Այս ենց հանգիս հաշում է, որ մատնեց մատքին։ Սապոտինեց հերասնի հիմայք բնումաց, դա։ Ես կարայիս ամենիչ առանց ձեզ անեմ, ուղակյոզ եմ ձեզ ծվիստան ինչպես կաշեք, որ արմատո են խորդ։ Նա միչկի է, նե միչկի է, կի ալի գորդով։ Հերացվեցի։ Հանտեն եմ հիմա դու արդյունքը կսկս, բրնեն ու սպայան նայ։ Նա, սկսենք ես կողգիս նայ։ Հիսվան էլ բան լշտը չում տնում։ Դո։ Մանովան կթի մասը չէ, ուհետև շատ էի մոտ հատկապես այդ զյուղայի մասը ճարպը կթի մոտ արվում։ Ես հան մոսը կթի մոսը է։ Այս կլակ հատվածը։ Մեկ է այս կզակ, կզակի հատվածը։ Եվ շատ լով մասկը է։ Կարաս հաճախ կրկնես, քանի որ յանից օգուտ կա ու վնաս չկա։ Այվ ասիշն շատ ապրես։ Հվացվում ես գոլ ջրով և կսում ես խոնավեսնով կրել։ Հացվում տակացում է։ Դա։ Հանպայման։ Ասիտ չկոնատ է իտացին։ Հալի։
Հապուկ կան, խոնում ես մի։ Այդպես Սյուներ ջան, մեր կոֆեն դեռ չի եփել, բայց մազը սերվում է, չէ՞ որ բանը մարարում է դեռ ֆորմացրել են։ Հա, դրյակն է դա հավես։ Մազեցս։ Спасибо. А, вот. Лучше. Чем баба чисткая она. А присад, что? Антрем. Часть баны, часть суиста. Чем? Артём, как ты здесь? Да. Если на пацан зимний, не помню. Найк. Эй, класс, подходи. Арсена сон хангиста, ես գնացի. Եկ մեղրով տորթիս, ինչ փափուկ, նոր խմոր եղեն եմ ստացել այս անգամ։ Շատ թխել։ Համովա, չէ՞։ Շատ։ Գեր ու չաղացի։ Ասում եմ, չթխեմ, չուտենք, չչաղանանք, բայց չի ստացվում։ Գեր ու չաղացի։ Ահա, դասը բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս էլ կորա Հարսիկը Մարիային չի նկարում, այսինքն Հարսիկը ընդհանրապես նկարանում չի անում։ Կյանք։ Քնած էր, հենց մերի քուրիկ նեկավ ձենը լսեց, միանգամից զարթնեց։ Նավեկալ, տորտ վեկալ, տորտ։ Տորտնեց հավեկալ։ Նայ, նայ, նայ։ Ջան, կամանց բալես, կամանց տրես։ Այս թուցն ինձ ռեակցիա տալի, որ մի բան ուզում ես ուտես, ասնա բեր ես ուտեմ։ Դու ել ես ուտում, Արսեն, Այսեն, Այսեն։ Մուրսիկան այն։ Սպանջբոբ նա ուտա։ Կյանք։ Մամինի կրասավչիկ, մուխ։ Մուխ։ Ուխ, սողթ հիվաս ես թուտ ես կում ու սողց Մրսեպ ես ան։ Ինչ բուն է, որ էլ եմ բերես պանչում։ Պան նկարանում է վյան միան։ Ես պան է, մերի քույրը։